Ինչից է ամենից շատ վախենում կենդանակերպի յուրաքանչյուր նշան եւ այսպես. Խոյ, խոյերի հիմնական նպատակը սոցիալական բուրգի գագաթին մնալն է, ուստի նա շատ է վախենում կորցնել իր կարգավիճակը, իշխանությունը, փողը, համբավը, գիտելիքը եւ այլն. Նա վախենում է անհաջողությունից։ Խոյը քրտնաջան աշխատել է իր դիրքին հասնելու եւ դառնալու այնպիսին, ինչպիսին կա եւ այդ պատճառով կյանքի օշնություններն ու ձեռբերումները կորցնելու միտքը նրան պարզապես սարսափելի է թվում։ Ցուլ, ցուլերը ցանկանում են ստանալ ամեն ինչ չհեռանալով իրենց հարմարավետության գոտուց։ Նրանք ցանկանում են, որ իրենց կյանքը լինի կայուն եւ կանխատեսելի։ Ուստի նրանք ողջ ուժով դիմադրում են փոփոխություններին, բայց դա նրանց դժվարություններից բացի ոչինչ չի տալիս, քանի որ փոփոխություններն անխուսափելի են։ Երկվորյակներ։ Երկվորյակները սիրում են որոշ ժամանակ մենակ մնալ, բայց միևնույն ժամանակ սարսափում են հենց այն մտքից, որ ի վերջո նրանք լրիվ մենակ են մնալու։ Այս նշանի ներկայացուցիչները վախենում են, որ մի օր բոլորը կարող են լքել իրենց, եւ նրանք նույնիսկ որևէ մեկի հետ չեն կարողանա խոսել։ Խեցգետին։ Խեցգետինները երբեք լիովին չեն համակերպում իրենց սիրելիների կորստի հետ։ Եթե նման ողբերգական բան լինի, նրանք պարզապես խեղդվում են տխրության եւ արցունքների ծովում։ Արյուծ։ Արյուծի երազանքը բոլորի կողմից սիրված լինելն է։ Նա ցանկանում է աչքահաճո լինել բոլոր իրեն ճանաչողների համար։ Եթե նա դադարի ուրիշների կողմից բավարար ուշադրություն ստանալ, դա իսկական աղետ է դառնում նրա համար։ Ի վերջո սա գրեթե նրա կյանքի իմաստն է։ Կույս։ Կույսը հպարտանում է նրանով, որ կարողանում է անել այն, ինչ այլ մարդիկ չեն կարող։ Նրա ամենամեծ վախը դառնալ անօգուտ։ Նա պարզապես ցանկանում է անել այն, ինչ սիրում է եւ պահանջված լինել։ Կշերք։ Կշերքները նուրբ են եւ սիրառատ։ Այս նշանի ներկայացուցիչները ցուցաբերում են առավելագույն անհանգստություն մարդկանց եւ նրանց հուզական վիճակի նկատմամբ։ Բայց եթե նրանք դադարեն ստանալ սիրո եւ հարգանքի այն բաժինը, որին արժանի են, նրանք ընկճվում են։ Կարիճ։ Եթե կարիճները սիրում են, ապա կարկոտ, եթե վստահում են, ապա ամբողջ սրտով, բայց միևնույն ժամանակ ստիպված կլինեք շատ ջանք գործադրել վաստակելու նրանց վստահությունն ու սերը։ Նրանք միշտ ակնկալում են, որ հարաբերությունները կկառուցվեն փոխադարձության վրա։ Դավաճանության մասին միայն մտածելը սարսափեցնում է նրանց։ Աղեղնավոր։ Աղեղնավորները մոլի ճանապարհորդներ են, ուստի նրանք իրենց ողջ կյանքն անցկացնում են ճանապարհին, եւ իհարկե նրանք վախենում են մոլորվելուց եւ իրենց ճանապարհին եւ կյանքում։ Այդ եղջյուր։ Այդ եղջյուրները զգայուն են, թեև խնամքով թաքցնում են դա։ Հրապարակային վիրավորանքը կարող է անուղղելի հարված դառնալ նրանց համար։ Այս նշանի ներկայացուցիչներն ամեն կերպ փորձում են խուսափել կոնֆլիկտներից։ Ջրհոս։ Ջրհոսները նույնիսկ վախենում են մտածել վանդակում փակվելու մասին։ Նրանց ամենից շատ վախեցնում է անհատականության ու ազատության կորուստը։ Եվ վերջապես ձկներ։ Ձկները չափազանց մեղմ սիրտ ունեցող արարածներ են։ Ուստի նրանց համար շատ դժվար է տեսնել եւ դիմանալ այլ մարդկանց տարապանքներին, բայց ամենից շատ նրանց սարսափեցնում է այն միտքը, որ իրենք ստիպված են լինելու ցավապրել։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու եւ նյութը դիտելու համար։